Մեծ Բրիտանիայի վարչապետ Ռիշի Սունակը հայտնել է, որ Նյու Դելհիում մեծ 20-ի հավաքում կարծարծի Ուկրաինայի վրա Ռուսաստանի հարձակման թեման. Ինչ վերաբերում է ռուս-ուկրաինական պատերազմին, ես կխոսեմ դրա մասին։ Կասեմ, թե ինչ ավերիչ ազդեցություն է գործել ամբողջ աշխարհում Ռուսաստանի ապօրինի ներխուժումը։ Հացահատիկի գործարկից ռուսների դուրս գալն էլ ծանր հետևանք է ունեցել հատկապես աղքատ երկրների համար, ասել է Բրիտանիայի վարչապետը։ Ռուսաստանը մեծ 20-ի հավաքում ներկայացնում է արտաքին գերատեսչության ղեկավար Սերգեյ Լավրովը, նա արդեն Նյու Դելհիում է։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարել է, թե մեծ յոթնյակի երկրները ճնշում են գործադրում Հնդկաստանի վրա և փորձում են պարտադրել, որ Ուկրաինայի խնդրի վերաբերյալ իրենց տեսակետը արտահայտվի մեծ 20-ի ամփոփի հռչակագրում, ինչին դեմ են Ռուսաստանը և Չինաստանը։ ԱՄՆ-ի քարտուղար Էնթոնի Բլինքենը սեպտեմբերի 6-ին ասել է, որ Վաշինգտոնը Կիևին կտրամադրի մոտ 1 միլիարդ դոլարի լրացուցիչ օգնություն, փաթեթը ներառում է ավելի քան 665 միլիոն դոլարի ռազմական աջակցություն։ Նախագահ Զելենսկին քիչ առաջ է վերադարձել ռազմաճակատից, և ես կարողացա հենց նրանից տեղեկություններ ստանալ հակագրոհի մասին, անցած շաբաթներին իրական առաջխաղացում է գրանցվել, ասել է Բլինքենը։ In total, we committed over $43 billion in security assistance since the beginning of the Russian aggression. Մակում Միացյալ Նահանգների նախկին մշտական ներկայացուցիչ հանրապետական Նիքի Հեյլինով մտադիր է պայքարել հաջորդ տարի նախագահ ընտրվելու համար, հայտարարել է, թե անվերապահորեն սատարում է Ուկրաինային, նրա խոսքով Ուկրաինայի հաղթանակը Չինաստանին կստիպի հետ կանգնել Թայվանը գրավելու մտադրությունից։ Հարցումների արդյունքների համաձայն Նիքի Հեյլին վարկանիշով էապես զիջում է հանրապետական նախկին նախագահ Դոնալդ Թրամփին, ով շատ ավելի զուսպ դիրքորոշում ունի Ուկրաինայի հարցում։ Հյուսիսային Կորեայի պետական հեռուստատեսությունը ցուցադրել է ռազմական նոր սուզանավի գործարկման հանդիսավոր արարողությունը։ Կիմ Կուն Օկ անվամբ սուզանավը առաջինն է, որը կարող է մարտավարական միջուկային զենք կրել։ Հյուսիսային Կորեայի ղեկավար Կիմ Չեն Անը սուզանավի գործարկմանը նվիրված ուղերձում ասել է, թե առաջիկայում կստեղծվեն միջուկային զենք կրող նոր նավեր և սուզանավեր։ Այսօր լրացել է Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության Թագուհի Եղիսաբեթ II-ի մահվան առաջին տարելիցը, նա վախճանվել է 2022 թվականի սեպտեմբերի 8-ին Շոտլանդիայում Բալմորալի նստավայրում 98 տարեկանում։ Եղիսաբեթ II-ը 70 տարի է գահակալել։ Ներկայիս թագավոր Չարլզ III-ը հրապարակել է ձայնագրված ուղերձ. In marking the first anniversary of her late majesty's death and my accession, Հանգուցալ Թագուհին առհավետ իր տեղն է գրավել մարդկանց սրտերում և պատմության մեջ, նորին մեծության մահվան և իմ գահակալման առաջին տարելիցին մենք մեծ սիրով ենք հիշում նրա երկարամյա կյանքը, նրա մատուցած ծառայությունները և այն ամենը, ինչ նա նշանակում է մեզանից շատերի համար։ Ռոմի Ֆրանցիսկոս Պապը Վատիկանում ընդունել է աշխարհահռչակ ամերիկացի կինոդերասան Սիլվեստր Ստալոնեին։ Աստղը կաթոլիկով վապետի հետ հանդիպմանը եկել է տիկնոջ, դստրերի և եղբոր ընկերակցությամբ։ Կինոաստղը Պապի հետ հանդիպելու խնդրանքով դիմել է Վատիկանին, այն բանից հետո, երբ լսել է, թե կաթոլիկ հովվապետը տեսել է իր ֆիլմերը։ Ստալոնեն իշարը սայլոց նաև բռնցքամարտիկի դերերը կատարել։ 86-ամյա Ռոմի Պապը հանդիպման ընթացքում 77-ամյա Ստալոնեին կեսկատակասել է, թե մեծացել է նրա ֆիլմերի վրա։ Բրազիլիայի հավաքականի աստղ Նեյմարը, ով հիմա խաղում է Սաուդյան Արաբիայի Պրեմիեր Լիգայում, հավաստիացրել է, որ իրեն շատ լավ է զգում։ Ֆուտբոլը Սաուդյան Արաբիայում էլ նույնն է։ Գնդակը կլոր է, կա դարպաս, տեսեք, թե ինչ անուններ են։ Չեմ կարող ասել, արդյոք Ֆրանսիայի լիգայից լավն է։ Ես ուզում եմ երջանիկ լինել, ես գիտեմ ինչպես իմ մասին հոգ տանել։ Գիտեմ ինչ է պետք 15 տարի խաղացող մարզիկին լավ վիճակ պահպանելու համար։ Իմ ցանկությունը նույնն է՝ հաղթանակներ ապահովել։ Դա անել նաև Ալ Հիլալի կազմում, ասել է Նեյմարը։